Աշխատել հեռավար, ուրեմն ձեզ պետք են վիրտուալ ակնոցներ ու նակնակի հեղափոխական վիրտուալ գրասենյակը։ Այստեղ կարելի է կազմակերպել գործնական հանդիպումներից մինչև վիրտուալ միջոցառումներ, տարածքը կահավորելով ցանկացած ձևով։ Արագարձագանքող գրատախտակին էլ նշումները հնարավոր է անել վիրտուալ տարածությունում ձեռքը պարզելով այնքան, որքան կձգվի ձեր երևակայությունը։ Երկու դին հիմա, որ ես ուզում եմ փոսնել, շատ կոմպրեսան մոտակոսնա մենակ երկու բանը, երկու քո զգայողական կենտրոններ, ասենք լսողությունն ու տեսնելը։ Ինքը օգտագործում է քո ուղեղի այն մասը, որը 3D, 3-dimensional հիշողությունն է պահում եւ օգտագործում։ Այստեղ հնարավոր է իրար նյութեր փոխանցել, իսկ գրասենյակ մտնել դուրս գալու համար նույնիսկ վիրտուալ վերելակ կա։ Կարելի է զանգել անգամ առանց վիրտուալ սարքերի, իսկ եթե չեք ուզում մյուս գործընկերները ձեզ լսեն, հնարավոր է ձայները մեկուսացնել եւ խլացնել։ Ապագայի գրասենյակի հեղինակ Տարոնը վիրտուալ աշխարհ է մտել մոտ 5 տարի առաջ։ Google-ի վիրտուալ սարքերից է ոգեշնչվել։ Հիմա նրա ստեղծած վիրտուալ գրասենյակը գրավել է աշխարհի ամենահայտնի սոցցանցերից Facebook-ի թիմին։ Facebook-ի Oculus այդ մասնակցողի հետ մենք partnership ենք անում, որոնք ունի enterprise մեծ գործընկերությունների համար լուծումներ, եւ սա լինելու է այդ լուծումներից։ Տարոնը Գլենդելից Հայաստան հաճախ չի գալիս, թիմի հետ հանդիպում են իր ստեղծած վիրտուալ գրասենյակում, բայց նախատեսել է համավարակից հետո կգա հաջորդ տարի։ Աշխատանքը աշխատանք, ոչ վիրտուալ հանդիպում է պետք։ Հայկական արմատների մասին էլ անկեղծանում եմ։ Միշտ ուզեցել եմ հայկական կողմը հետ բերեմ, հիմա ճիշտ ժամանակն է։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։